հնչեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անունը երկու դրվագով, ընդամենը հիշեցնեմ, որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի միակ ղեկավարն է, որի ժամանակ ներգաղթը գերազանցել է արտագաղթի ցուցանիշները։ Սա մեկ, մի աղմուկ եք, դա փաստ է, եթե անհանգիստ եք դրանից, հուզվում եք դրանից, գնացեք արխիվը ուսումնասիրեք։ Երկրորդը, երբ որ հնչեց Ռոբերտ Քոչարյանի անունը Էրդողանի հետ կապված, այդ պարտավոր էիք նշել, որ դա 2005 թիվն էր, Ռոբերտ Քոչարյանը պատասխանում էր իրեն ուղված նամակին, և ամենակարևորը 2005 թվականից մեկ տարի առաջ, 2004 թվականին, մենք 4000-ից ավելի լույս տղերք չէինք կորցրել, Շուշին չէինք հանձնել, Հադրութը չէինք նվիրել, տարածքների մեծ մասը չէինք հանձնել։ Սա չմոռանաք։ Եվ վերադառնամ օրակարգի թեմային։ Դիմակով եք, չեմ լսում ինչ եք ասում, թե չեք արձագանքի։ Եվ անդրադառնալով օրակարգին, մենք սպասում էինք, որ մանավանդ ազգային ժողովի խոսնակը, որը ազգային ժողովի բյուջեով գնացել էր Քլչի հետ հանդիպման, ինքը կնախաձեռներ քննարկում այդ ազգային ժողովում, որ մենք հասկանանք ինչ պրոցես են ընթանում։ Մենք դեմ չենք որևէ պրոցեսի, մենք ուղղակի ուզում ենք հասկանալ ինչ է կատարվում, որ հետո չասեք կամ չասեիք, թե բա դուք ինչու չհուշեցիք, եւ այլն։ Սա ազգային ժողով է, ինչ որ մի մարդ, ինչ որ մի ուժ ուզում է ազգային ժողովը արժե զրկել, նաև կառավարող խմբակցությանը, թույլ մի տվեք այդ մարդուն, որ արժե զրկի նաև ձեր աշխատանքը, դուք պետք է նախաձեռնեիք այդ քննարկումը։ Ինչ վերաբերվում է մեր երկու առաջարկներին, որ մերժեցիք, դուք շատ ներեություն ավարտեմ, դուք ոչ թե կարող էիք կողմ քվեարկել և ընթացքում լիագումար նիստի քննարկման ժամանակ բացատրեիք, թե ինչ եք հասկանում սահմանազատում, սահմանագծում ասելով, ներկայացնենք ձեր կարծիքը, մենք էլ ներկայացնենք ներկայացնենք, և եթե չեք ուզում, որ հանրությունը մտածի, որ դուք դեմ եք բազմազավակ ընտանիքներին աջակցելուն, կողմ քվեարկեիք հարցի քննարկմանը և ընթացքում հանրությանը բացատրեիք, թե ինչու եք դեմ։ Շնորհակալություն։